Անանիա Սամվելի Արամյան։ Անանյան այն վաշտի մեջ էր, որին ակնայից ուղարկել էին արդեն գրավված Հադրութ։ Անանյան իր ընկերների հետ ընկել էր շրջափակման մեջ։ Մի քանի ժամ հերոսաբար կռվել ու բոլորներ զոհվել էին հոկտեմբերի 11-ին։ Թուրք հատուկ ջոկատայինների դեմ անհավասար մարտում։ Անանյան 19 տարեկան էր, Արարատի մարզի Արևաշատ գյուղից էր։ Բարև ձեզ, հարգելի հայրենակիցներ, այսօր Իրավունք TV-ի եթերում հյուրընկալել ենք մեր օրյա անմահացած հերոս Անանյա Արամյանի հայրիկին, Սամվել Արամյանին։ Բարև ձեզ, պարոն Արամյան։ Բարև ձեզ։ Շնորհակալ եմ, որ դուք նման հայրտի եք մեզ պարգևել։ Կներեք, որ մենք ապրում ենք, բայց ձեր որդին այսօր անմահացած է։ Շնորհակալ եմ ու խոնարհվում եմ ձեր առաջ, պարտական եմ միշտ։ Պարոն Արամյան, ուզում եմ մեր հետևորդներին նախ ներկայացնեմ, թե ով էր մեր օրյա հերոս Անանյա Արամյանը։ Անանյա Արամյանը այն հերոսներից էր, ով իր վաշտի հետ ակնայից գնդապետ Գոռ Իշխանյանի հրամանով մեկնել է գրավված Հադրութ։ Իսկ թե ինչպես, որ օրը, երբ ու ինչ պայմաններում, կխնդրեի պարոն Արամյան, դուք մի փոքր բացեիք փակագծեր։ Հոկտեմբերի 11-ին իրանց վաշտը ուղարկել է, իրանց ասելով, Գոռ Իշխանյանի ասելով 9-րդ կիլոմետր, բայց փաստացի ուղարկել է Հադրութ 73 զինվոր, որից 18-ը ընդամենը մի ամիս ամիս կեսաց առայած զինվորներ էին, ու ոչ հիմանից ասենք տեղեր չեն էլ նոր կյանք մտած երեխեք։ Ուղարկել են Հադրութ, ուտեղ ասենք ընկել են երեխեքը շրջապատման մեջ, ու օգնություն չի եղել, ոչ էլ ասենք Իշխանյան Գոռի կողմից հեռախոսը զանգել է, ոչ կապնվել են, ոչ կապ ապահովան։ Ես հիմա չեմ մանում, կարող ենք ասենք շատ քիչ զբաղված էլ ուրիշ գծում, բայց ամեն դեպքում եթե ուղարկում ես ասենք այս կարգի մեջ վաշտ, համարում են ամենամարտնակ վաշտն է էլ 7-րդ վաշտը, դրա համար են ուղարկել այնտեղ։ Ամեն դեպքում եթե ուղարկել ես, գոնե պետքա դու հրամանատարը ստեղակ ես, ասում ես չգիտեմ իրանք խեն անցել են կո, բայց հրամանատարը պարտավորը իր ստորադրյալի ամեն մի քայլին, ասենք ինքը կուրսերի ու պատասխանտ է իր զինվորի կամ իր ուշում, իր ստորադրյալի ամեն մի առարկի համար ինքը պատասխան պետք է տա, անկախ են բանից իրանք մի տոմնավորները թե ինչ են արել։ Ու ինքը ընդհանրապես ոչ մի բան, ոչ կուրսի այլ, ոչ ասենք ոչ էլ հետարկվել է, ինձ թվում է, ու հետո էլ ասենք անցնելուց հետո էլ, այդ հոկտեմբերի 11-ից հետո, որ վաշտը կորել է, լուր էր ապտտվել, որոշ մարդիկ իմացել են, դե մենք չենք իմացել, մեզ չեն ասել, մենք էլ մեզ ասենք, ոչ էլ չենք իմացել, մեզ ոնց էր ենք քաղցրս սուտն է, մեզ խաղապել ենք, հեսա մի բան կլի, հեսա, իրանք էլ հեսա, պահված են, սնունդ են քաղցնում, մենք կոմի վրա են, չեն կարա դուրս անենք, բան։ Սենց կամաս, մինչև եկավ դեկտեմբերի 2-ից երեխեք արդեն սկսեն գտնել երեխեքի արմինները, արմինի մասունքները գտնել։ Դեկտեմբերի 2-ից 3-ին, 4-ին ասենց, հետո ասենք, մինչև հունվարդ են ծելի է, մեր տղերքն էլ ասենք ծնողներն էլ, իմ տղան էլ է գնացել, մեր ծիլ գնացել են, այս տարածք ասենք եմ չեսի հետ մտել են, ման են եկել, մասունքներն են հավաքել բերել, ու սենց էլի հիմնականում մեծ մասը սաղ մասունքներն երեխեքից մնացել են։ Անգամ ամբողջական մարմինը չի կարողացել։ Ամբողջական մարմին քիչ է, մի քանի հոգի, ամբողջական մարմին համարյա, ոչ կարելի ասել համարյա չի էլ, շատ քիչ էլ են սկզբից մի քանի հոգի էլ էլ մնացած ցավ մասունքներ, էլ էլ որ ասենք երեխեքին երկրորդ երրորդ անգամ հողակավորել են նորից, դենքայ անալիզներից հետո նորից դուրս եկել, հա, տենց էլ էլ է։ Պարոն Անանյան, կխնդրեի հիշեք ձեր և Անանյայի վերջին զրույցը։ Պատերազմական օրերին, չէ, ես հետ զանգացել եմ, չզանգեք ինձ, մի զանգեք, հեռախոսով ընդհանրապես մի խոսացեք, մի զանգեք, մեզ տղասել զանգում էր Հայկոն, մի անգամ զանգեց, Հայկու ջան ասում, մի զանգի, ցավոտան եմ, մի զանգի, ես պոլիցիա կիմանամ, երկու վիրամորդ խոսացեք, ես իրենց կիմանամ, ես իմ, դե, վախանում ես էլ ասեն, զանգի վրա ասեն, խոսքին, անտաճուն աշխատում, թե ինչ անեմ, դու ես իմ, ես էլ այդքան գիտեմ, կարողա ճիշտ է, կարողա սխալը չգիտեմ, բայց ասում են աշխատեք հեռախոսով շատ չխոսակ, չկապնվեք ես կոմենկամ, բայց անանս շատ էր խոսում, սաղ էտ, հարազատներս խոսում էր սաղ էտ, ունենց դուխով էլ եվ ու մետը խոսում ասում, հեշտ չի է, ասենք պատրաստին դաշտում ոց էլ չլենքը,
Եվ ընկերներն էլ ասենք, ընկերների ծնողներն էլ ասենք, ես ոնց էլ ասենք չեմ ճանաչում, ասում են Անանիայի պապանս, ասում հա, ուշեմ, ասում են հա, մեր երեխեք ասում են Անանիան սենց, սենց, կամավոր ներկա են երկու տղերք, լավ տղաները Երևանից, իրանք եկել էին, իրանք ճանաչել են, իրանք ինձ էլ են ճանաչել միջալուց ասենք, հետո որ Անանիայից խոսացել ընդ ասել արտաշատ արևշատից, մենք ասել էր ովավո Սամվելը, ասել էր հա պապա ճանաչում եմ, հետո ես հիշամ, իրար հանդիպել ենք. Հիմա Ֆրանսիա կարծում թե Լեհաստան գնացել է Պոշկաները լավ չէր, ինքը հետ եկավ Ղարաբաղից գնացել է Պոշկաներով։ Իրանք եկել են, իրանք էին ասում, գովում էին, ասում են անանոց որ ես ջոկի դուխը բանել էր, ինձ ընդեղ ասեն կրակոսները ինքը գալիս է, լավաշը փառում է, տուշանք են լցում է, Թումայնանի շարամահում են պատտում, ինձ ովշեմ կավատակով հումորով դրամատուրգիան բարձրացնելով ելսին չեմ ունենում։ Պարոն Արամյան, խոսել եք դեպքից հետո նույն Գոռ Իշխանյանի հետ, գոնե ինքը իրեն մեղավոր համարում է կատարվածի համար այդքան տղաների թափված անմեղարյան համար։ Խոսել ենք Արայք Հարությունյանի ներկայությամբ, Գոռ Իշխանյանը, այնտեղ ասենք մարդ ունի մարզպետներով, շմահագին մարդի կամանդեր դիվիզիան իրենց հավաքված Ղարաբաղում մեր ծնողներով մի խումբ գնացել ենք այնտեղ, Արայք Հարությունյանին ասել ենք, խնդրել ենք ինքը որ հավաքի։ Հավաքվել ենք, ասենք նստել ենք, խոսացել ենք, ես եմ հարցրել տվերան, հենց կոնկրետ ասել եմ, ուր ես ուղարկել, նպատակը որ նայել ուղարկել, ուղարկել ես ինչ պետք այրան կատարային, եթե իմանամը գնացել են հինգ հոգի մարդ պրկեն, հինգ հատ կինը, ծնող, երեխայա պրկեն, հանեն, զովել են, ես ինչ-որ չկ ասեմ, չունեմ ուղարկել ոչ մի բան, բայց աննպատակ անիմաստ ուղարկես ինչի համար, ինչա որ ասենք դու իմանաս, որ այնտեղ մարդ կա, թե ոնց, նպատակը որն էլ ասեմ ուղարկելու, այդ մեն հատուտ հազատագր էին, եթե մի 300 հոգի չէ գումարտակ հետ է եկել, 70 հոգին այդ մենք ինչ անեն այնտեղ։ Դաժե Արայք Հարությունյանը ասեց, Գոռ ասել, եթե ես էլ քո տեղ ասեց ուղարկեի, ուղարկեի ասենք հիմնականում տեղացի կամավորներին ուղարկեի մեկ, ուղարկեի մի 10 փորձված օֆիցեր, երկուս, բայց ասես դու հանել ես երկու օֆիցերով, ասեց երրորդ օֆիցերը 20-ով ծառայեց, ասեց այս երեքը իրան չտեն իմանում, ու կես ասեց բանա մի ամիս ամուսի կսած ծառայողներ, ասկի ավտոմատ բռնալու ձևը չգնեն, են մեր ընկերոջ երեխան մի քանի վաղ հիվանդա էլ է պարկած, հետ պապը մահացի գնացել է Քյավառից, մարդ մանից է Քյավառից է, գնացել է պապու թաղմանիքը, երևի մի շաբաթ 10 բան էլ ընդհանրեն կծառայության, այս տղային դրանք ինչ պետք անեն այնտեղ, Արամի կենց անանդից ճուգարդից էր ես երեխանել, ինչ պետք անեն ես երեխեք այնտեղ, հելա ասենք մերոնք հա է, երկու տարի, համար երկու տարի ծառայած երեխեք էին խոսքին, իմ տղաները ասենք այնտեղ ուշեմ, շատերի կային, ու ինչ է պատ, ինչ էր պատասխանը։ Ինքը ասում է ես ուղարկել եմ 9-րդ կիլոմետր։ Ինչ են անցնում, չգիտեմ։ Մի բան որ ասենք, ես էլ եմ իրան ասում, ով պետք է իմանա, ասում է ես էլ հարցրեմ դատարանում կպատասխանեմ։ Դե ինքը իր աստրախովքան, իր ալիբինը ոնց հրաց արցան ապահովել է, ես ինչքան իմացամ ինքը մեր լավ փաստաբան ունի, ես եթե չեմ սխալվում, իրան կարծես ճանաչում եմ։ Այսինքն որևէ խղճի խայթ, մեղքի զգացում չունի։ Խղճի խայթ։ Համենայն դեպս նրա պատասխանից, որոնք որ իրա ինքը մենակ նաց ոնց որ նաց բաներ լում, զգում ես որ ինքը լրի մեղավոր է, իրա սփրտում է գունը գունափոխում է բան ասել այդ հարցից, բայց ինքը ոչ մի բան ասենք ինքը սկզբից ասում էր Արուսիմը Կարենն է մեղավոր, չի դիմավոր երեխեքին, Արուսիմը Կարենին տեսել ենք մենք, էլի գեներալը կա Հադրութի հրամանատարն է, ինքը ասաց տղերք, երեխեքի մեղքը իմ վրա չէ, ես կպատժեմ, մեղավորեմ, ուրիշ հարցրեմ, բայց ես սրամիտ, ես մեղավոր չեմ, թող դրան հավաքվեք, դեմ դիմաց նստեք, իրանք ես մեղադրեն, իրանք դեմենք, դեմ դիմաց նստել ենք, ինք իրան չի կարացի ոչ մարս, չի ասե, խիչ ես դիմավոր է, ոչ մի չի ասա, ինքը ուղղակի խուսափ մեր հարցերից, որ հարցը որ չեր կարում, ասում էր ես դատարանում կպատասխանեմ, դե դատարանում էլ ինչ պատասխանի, ներծելը ոնց որ ասում են չկա մի հոգի, չկա վկա, որ ասենք խոսքին հիմա գա մի բան վկայություն տա, իրան ասենք ես չեմ ուզում մտածեմ, որ ինքը դավաճանության արե, սպեցիալնի օրակ, ես այդ բան չեմ ուզում մտածեմ, չեմ ուզում ցանկացած հայի մասին այդ բան մտածեմ, բայց եթե դաժե հանցավոր անփութություն է, եթե նույնիսկ այսքան մեծ չափի վնաս ոնց նա ոնց ասեմ, էլի ոնց մեկնաբանում չեմ կարող, այսքան մեծ բանի համար ասենք ինքը առնվազն պետք է 15 տարի դատեր գոնել, 10 տարի 15 տարի գոնել պետք է դատվի, հիմա ստորագրությամբ ազատության մեջ, հիմա հա դատը սպասում են գործերը բրցնի երևի նոր դատ, լավ պարոն Արամյան, ինքը գոնե գիտակցումա որ ուղարկելա այն հատվածը, որը որ արդեն գրաված ա եղել, դա գոնե խոստովանումա,
Չէ, ինքը չի ասում, ինքը ասում է, ես այնտեղ չեմ ուղարկել, ինքը ասում է, ես ուղարկել եմ 900 կիլոմետր։ Բայց այդ տարածքում, որտեղ որ երեխեք ելել է, այնտեղ Սլավիկ Հովակյան իրան զամպալիտ նայել է, ասենք իրան սպաներից, որ խոսացել են Աշոտ Ղուլյան, ինչ որ ասենք, հրաման կար, Հարուստեմյան Կարեննա, որ ասենք իրանց հետ կապ են պահպանել, բան, որ ասենք խոսքին օգնություն կամ այս կամ այն կամ, որ իրանք ասել են, ինչեք մտեցնե, իրանք ասել են 301-ն ամեն ուղարկել, ու մի քանի տեղ որ զանգել են, զանգել մեզ սաղ, ֆիքսվում է, սաղ շերտվում է, այս գործը մենք նայում ենք, մեզ ուղարկել են, այդ գործը նայում ենք, սաղ տեղ ասենք ասում են, որ այս խոսակցությունը հելել է, որ 301-ը մեզ ուղարկել է, ասեք կոնկրետ, այգեստան յուղը մոտ են իրանք ասել, ես իրան ասում եմ, լավ, եթե, ավտոն չխփեի, այս ավտոն ինչով պետք է դեր, ասում եմ, չգիտեմ, ով իմանա, այս ավտոն փաստացի, եթե ճանա, նախաընթացի ժամանակ են խփել ավտոյին, եթե չխփեն ինքը հետո էլ հավերթ էր դու մարդ են, էլի, ինչի՞ պետք է դեր, բայց ինքը դեղ, դա հիմա ես չեմ թուքել, ինչ մտածեմ, ես ոչ մտածեմ, դա հիմա մեղավորությունը ասեն, խոսքին դավաճանությունը, թե կոնկրետ ասենք նպատակ այլ ուղարկելու, թե հիմա ինքը փող ավերծի թուրքից ուղարկել է, ես ինչի, ինչ կարա մտածեմ, ես չեմ ուզում բադը մտածեմ։ Ինքը ժամանակ որ հատվածում էր, որ տղերիքը, ինչու էր իրա գնդից հեռացել։ Ինքը Մարտունիում էլ է, իրա գնդի հետ էլ է, ինքը ուղարկել է վաշտը նա ուղարկել այնտեղ։ Երևի ինձ թվում է, որ ասենք ես գումարտակը նահանջել է, արդեն վիճակի չեն ելել, նահանջել է, դեղ ասենք, որ տեղը դադար չմնա, ուղարկել այլ է ասենք։ Բայց իր երեխեքը, ասված իրանց թող շատ երկար կյանքը լավ ապրեն, իր երեխեքը իրանց համար առողջ-փառուկ Երևանում հանգիստ աշխատում էին, ապրում էին, ինքն էլ պատրաստվում էր Երևանում իր համար հանգիստ վայելում էր կյանքը նորմալ։ Ես ոնց ցալում ես չեմ հասկանում, ինչքան գեներալ գնդապետ կա, սա ջիպերով, սա մեսի միջերի տերեր են, սա տարբեր տեղակներ ունեն, իսկ այդ որ զոհված երեխեքը ոչ մեկը ասենք հոսքին իսկ սեփական կատություն է կարելի ասել, այդ ոնց ցալում ես չեմ հասկանում։ Պարոն Արամյան, հավատում եք, որ արդարությունը կվերականգնվի և Անանիայի գլխավորության բոլոր այն տղաները, ովքեր իրենց կյանքը զոհաբերեցին հանուն հայրենիքի, բայց ցավոք հանուն այն նպատակի, որի համար իրենք պայքարում էին, բայց այդ նպատակը շատ-շատ նույն գեներալներ ու հրամանատարներ փոշիացրեցին, հավատում եք, որ այդ օրը գալու է, որ նրանք նույնպես ենթարկվեն օրենքով պատասխանատվության, իսկ Աստծո առաջ կարծում եմ արդեն իսկ ենթարկվել են։ Ես աթեիստ չեմ, բայց մի քիչ ասենք իրատեսը մեն եսին, ես ներկա կյանքում չգիտեմ, իրանք դժվար խելքը չի կնեն պատժվեն, բայց ցույց ունեմ այն կյանքում կպատժվեն, ցույց ունեմ, չեմ ասում։ Ես չեմ էլ ուզում, որ ասենք անեզգի պես հնչի իմ ասածը, բայց իրանք պետք է պատժվեն, էլ որ ասենք հաջորդ մյուսները տենալով էսի իրանք նույնը չկրկնեն։ Անպատասխանատվություն ասենք ծննում է, որ ասենք նորից նույնը կրկնում են, սխալը սխալ է, տես կամ վատը վատ է, տես կրկնում են։ Անանիս մեր տականքը նկար էր ուղարկել, մենք ման ենք ալի, նկար էր ուղարկել Facebook-ով, բայց ձեր տղան մեր մոտը Բաքվի բանտում է, ոչ եմ առողջ է այս կմենքով, դա տեսանք Photoshop-ը, գնացինք մարդու էս, աղացը գնացի, ովշեմ, եմ ողտով էր ես բանը, մարդու իրանքների պաշտպանում էր, գենալյանն էր, չէ միսում անում, հասկան, մորացան, որ ասեք կհիշեմ։ Արման Թաթյանը։ Թաթյանը չէր, Զեյնալյան չկա մեր մոտ, Զեյնալյան կարծեմ Արտակ։ Արտակ Զեյնալյան։ Իր ժամանակ էր, գնացինք ընդեղ փաստ էր բերել, այդ փաստ էր, որ դեթան Բաքու բերտից բերեմ ասեմ փաստ։ Արտադրության նախարարը։ Չէ, միշտ ուշ եմ ընդեղ մտել ենք, ԱԱԾ-ում էլ ես կմենքը, միջև ես կմենքը, մենք արդեն պարզինք, որ եսի սուտ բանա, ես նկարը վերցրածա գլուխը ասենք, դրել են խծաբերտի գերիներից մեկի վրա ծառի տակ, նույն թուրքի դեմքը, նույն ծառը, պրոստը գլուխը փոխել է, դրել եմ եսի ուշ եմ, շանտաժի մոմենտները անում ինչ անում, իմացանք մենք, մի վաղթ հետո ԱԱԾ-ում զանգեց բայդի ինձ, ասի ես արդեն գիտեմ ինչ է, սրանպես տականքները որ կան, այ որ սրանց հիմա չպատժեն, փողով չբացեն, չի ասի գրավի դիմաց դուրս արի։ Ավելով այդ գրավը էլ այդ նկարը ուղարկում։ Գորիսից էր ինչ որ ես կամ չեմ անում, դեմքը չեն ցույց տվել, ոչ էլ ասենք ասել, ասում որ բռնվել է։ Հա։ Բայց չեն ասել։ Այսինքն հայր։ Հայր, հա։ Այ հիմա սրանց դատաստան որ շատ խիստ էլի, այդ թուրքի մեջ խիտ դավաճան, բայց վիզը կդրում են, դրա համար չի լում։ Իսկ մեմա գրավի դիմաց բացա թողում, ինչ ես բաց թողում։ Իմ երեխի սպաները խեզ բասում գրավ դիմաց։ Եթե քո երեխի սպանը եմ գրավ դիմաց բասում, բայց իմ երեխին է սպանը խեզ իրան գրավ դիմաց բասում։
Եկել է Գոռ Իշխանյանը պարոն Արամյան ընտանիքներին ցավակցելու, տեսնելու, հստակցելու։ Այս հրամանատարական կազմից ոչ մեկն ես չեմ անում, ոչ մեկը չի եկել այնպես ինձ թվում։ Մեդալները տալուց մենակ միտեղ տղեկս մեկը թե երկուսը չեն եկել մեդալները վերցնելու, ինչ որ Գոռ Իշխանյանը չի ավելի ցածր, գումարտակ հրամանատար թե ասենք բատալյոն հրամանատար իրանք են գնացել, տարի մեդալը տվել եկել են, այդ այլ է, թե չէ, երբ ոչ մեկը չի եկել։ Դոս կերախոսը զանգ չելի միա զանգը ցավակցում են կամ տեսի բա։ Ոչ է, ասենք սպասել ենք մենք իրանցից։ Պարոն Նարամյան, ուզում եմ խոսենք Անանիայի մասին, ինչպիսին մանուկ էր Անանիան, ինչ նպատակներ ուներ, ինչ երազանքներ ուներ։ Անանս փոքրուց է խելացի երեխերը շատ, լավ սովորել ասենք ընձ խելացի, ճիշտ աղաշխուրջ մեկի չարաջիչ էր, դասատմը շշուտ է շշանը, այդպես են շատ ես զանգումից, Ռուսաստան զանգումից ծանվել անանը դասից փախել, դե 4 երեխա են դասարանում իրանք, այտենց յուրահատուկ դասարան չի էլ է, էլի, որ ասենք 4 երեխա, 4 տղա է, 4 են ասենք խելացի, լավ սովորող, բայց 4 են մեկը մեկից չար, լավ է սովորում ասենք խոսքն, հետո իրանց, ես իրանց այդ շրջապատը այնքան ես մեր ժամանակ ուրիշ էր, իրանց ուրիշը, մենք այդքան չէինք հասկանում, չէինք ջոկը, իրանք ոնց որ իրանք ուղորթե են, իրանք ուղորթված են, էլ յողում թաղում էլ էս երեխեքը անենց էին կազմակերպում, ծաղկի պսակներով, անով, ամեն ինչը տեղը տեղին, ուրախություն էլ եթե են ասենք, պետք է ինչ-որ բան տեղափոխել է, տանել է բերոնից, լավ, հավեսով էլ ասենք, խոսքին կողքի գյուղերում ասենք, ուրիշ ռայոնում, դեպք կար, իրանց ընկերությունը կետար, իրանց ընկերներից ինչ-որ մեկի բարեկանը կետային, կազմակերպեին, կոգնեին, բան ու սաղն ես, ապշած էր անում, մերը կողքի գյուղը ժով, ապշած ասում է, այս ինչ ուսում երեխեք, ես ինչ երեխեք են։ Լավ ընենց հավեսով երեխեք են, շնորհքով սիրան։ Ինչ նպատակներ ուներ, որ զորացրվելուց հետո ինչ էր ուզում։ Ավարտել, ուսումը ավարտել ինքը, ուզում էր ավարտել ուսումը համալսարանում, Բրյուսելում սովորում։ Ուզում էր ավարտել, ասում է քաղաքում, տուն կվերցեմ, կհոշեմ, կտեղափոխեմ, կաշխատեմ, կապրեմ, ուշմ, տենց էլ ես եմ, ես ոնց էլ չեմ հարգեսել ես երեխս, չեմ, ոնց էլ միշտ կարոտը մեջ սամնացել, քիչ եմ տեսել, չեմ հասել, իրա շատ շատ եմ սիրել փոքրուց, այսինքն սաղն ես երեխեքին շատ եմ սիրում, երեխա շատ եմ սիրում, ես փոքրից հետ ես գրկած միշտ մանում, թե ավտոյով նենց ամին անգամ, բայց ինձ ոնց էլ ես կիսատ եմ մնացել, չեմ հասել, ու այդ մեղքից գացում ոնց էր մինչ մնացածել, որ ես երեխից չեմ կարացել, ասենք լրվ տա միջով հետ այն չեմ կարացել։ Շուտով կլրանա 2 տարի, որ այլևս Անանյան ֆիզիկապես մեզ հետ չի, բայց հոգով միշտ մեզ հետ է, ես վստահ եմ նաև ձեզ հետ է։ Ինչպես եք կարողանում Անանյայի բացը լրացնել։ Թողնել ես մեր տունը, աղջկաս երեխեքը, ճիշտ է, նա չի բան փոխարինող ոչ մի չի կարող մեկին փոխարինել, բայց դե որ իրանք համար այս 2 տերասաբախ մեր տունն է, միշտ էլ համար է մեր տունն ունելու։ Նո, ոնց որ ասենք ծրում են, չեն թողում ասենք, էլ էր բան ունես։ Ես իմ, գիտեք ոնց, մեր մոտ ասենք մի քիչ ուրիշ է, մեր հարևանությունը ասենք, շրջապատը բանը մի քիչ անմիջական է, այդ իրար հետ ասենք շփում կա, ժամը 8:30-ից արդեն ասում են զանգել եկեք կոֆե խմելու ժամանակն է հարևանել, ես կամ ասենք ժամը 11-ին գիտեմ պետք է մեր տուն։ Չեն թողում որ մենակ մնա։ Հա, անդադ ասենք բան անգին, ես էլ փարխասու իսաղը ցավը տանեմ, սաղս գոհե մեր յուղացները ասենք իմ յուղի շող բնակիշները, չեմ կար ասենք ինձ ձևի մրթևոցի կունք են էլ ամեն հարցում, հիմա էլ, հենց հիմա էլ ես ասենք խոսին կաղով մտնում եմ գերեզմանոց, մի հատ փոշի վերցում, կարող այդ կողքի կողքից գա, իրանք էլ մի կողմից ես իմ ինչ անեն, ուշեմ։ Մեր ժողովուրդը լավն է, ես ասենք ինձ մենակ չեմ զգացի ոչ մի անգամ, էլի, միշտ կողքս են էլը, ամեն ժամանակ։ Էլ էլ դաժե կները, էլ էլ ավտո եկել եմ քաղաք, ես իրանց ես որոններին ընդ եկել եմ, ինձ զանգել են ուրեց, ասել եմ հասել եմ ասենք Սովետաշն Երևանի, ավտոն կայնցրե։ Ամեն անգամ տենց էլ, ավտոն կայնցրել գալիս ենք, եկել են ինձ վերցրել են, դու ավտո չես ասում, իրանք են տարա ես դեղ, ճամփայմանը չի մնում, մենք արդեն գնացել ենք։ Ամեն միջև հիմա էլ ամեն հարցում ես չեմ սիրի մարդը դիմել, բայց որ հանկարծ Աստված չէ, հարցապետ գալում ամեն հարցում էլ եմ։ Պարոն Նարամյան, կա նպատակ, որ
փորձում եք իրագործել, որպիսի այն նպատակը, որը որ Անանյան ուներ ու փորձում եք հիմա իրագործել, կա նման այդպիսի նպատակ։ Իմ միակ նպատակը հիմա միակ հայկույս տղա ունենա։ Մեծ որդի։ Հա, ամուսնը տղա ունենա, Անանեկիս միակ տղա ունենեմ, ունենեմ Անանյան ունենեմ, որ երկու մասուս բանք եմ ուզում էլ արդեն։ Իսկ տեսնում եք երազում Անանյային։ Քիչ եմ տեսել, շատ քիչ։ Թորս էլ տեսել են անգամ փոքր աղջիկս էլ միշտ եկա։ 3 տարեկան չկա։ Զանգել էր ասում, պապի ասում, Անանի քերիս մոտ ասում, սոված ասում, հաց կտանեք Անանի քերիս։ Հելեր ենք հացպանենք տարի ասենք նեղ թողել են։ Հենի շատ ավանանում էլ է, շատ խելաց երեխա, գալիս է հենց անսնելուց ենք էլ եմ, պապի ասում, էդ ենք Անանիկի մոտ։ Մարդը գալիս է, իմ քերը ասում է, իմ Անանիկը հերոս է, գիտե, հերոս ուժեղ տղա է նշանակում, իմ Անանիկը հերոս է։ Հետո ասենք, ընդ խելաց երեխա, մեր ծնողները հավաքում են, ասենք ուրիշ երեզմաներ են գիտում, այն անգամ գնացել ենք մեր ընկերոջ երեխի, ես որ նոր զանգեց իր տղայի մոտ, երեխան ինձ ծարել է, նայում ասում, պապի ասում, ինչ են իրանք սաղ տխուր ձեզ դեմքով, ծնողները սաղ լացվել են արդեն, ասում, հիմա որ մենք գնանք ինքը մենակ ամնալու, պապի ասում, ես իրանց կարոտել եմ, հա կգամ գիտեմ, ես երեխեքը ասենք ես իմ, երեխեքը մեզ ոնց որ ասաց մի քիչ ուժ են դարձրում են, ես էլ ես իմ։ Շնորհակալ եմ ձեզանից, պարոն Արամյան, ձեր ժամանակը մեզ տրամադրելու, մեր Անանյայի մասին պատմելու, նրա սխրանքը մեկ անգամ հիշեցնել, մեկ անգամ ևս հանրությանը իրազեկելու, հիշեցնելու համար, եւ ուզում եմ մեկ անգամ ևս ասել, օրվա 24 ժամում, տարվա 365 օրվա մեջ իմացեք, որ դուք մենակ չեք, մենք բոլորս ձեզ պարտական ենք ու միշտ ձեր կողքին ենք։ Շնորհակալ եմ։ Շնորհակալ եմ, մենք իրենք շնորհակալ, որ չեք մոռանում, ասենք ես երեխեքի հարած է իրեն չեք մոռանում։ Ու ես զգացել եմ, հիմա էլ զգում եմ, ասենք ես մեր շրջապատի ուշադրություն եմ զգում, հոգատարություն եմ զգում, վերաբերմունքը զգում եմ, ասենք հո առաջվանը չէ, հիմա լրիվ ուրիշ է դարձի արդեն։ Ինչ անենք, հիմա մենք էլ ինչ կարանք ես երեխեքի հանդեպ անել, լինել կանենք, ինչ անենք, մեզ մնում է իրանց հիշելը, հարգելը, սիրելը, սա։ Փառք ու պատիվ Անանյային ու բոլոր անմահացած տղաներին շնորհակալ եմ։ Ապրեք, շնորհակալություն։